Հայկական բնակչություն ունեցող տասնյակ քաղաքներ Իսրայելում առավոտը դիմավորել են ռմբապաստարաններում։ Հայաշատ բնակավայրերից արաբական զինյալների թիրախում են հայտնվել հիմնականում կենտրոնական քաղաքները, այդ թվում Երուսաղեմը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն Իսրայելում դեսպանության միջոցով մշտական կապի մեջ է տեղի իշխանությունների, հայկական կազմակերպությունների եւ անհատների հետ։ Երկրի կենտրոնում մոտ 3000 հայ է ապրում, հարավային շրջաններում մոտ 500 հայ, եւ հատկապես ցանր իրավիճակի հարավում, հարավային շրջաններում, հարավային քաղաքներում մարտի առավոտյան ժամը 6-ից մինչեւ այս պահը ռմբապաստարաններում են նստած։ Խաղաղ բնակիչներից շատերն ինքնապաշտպանական գործողությունների են անցել։ Պետախտիկվա քաղաքի Իսրայելահայերի նայրի միության նախագահ լրագրող Արտյոմ Չերնամորյանը ուշագրավ մանրամասներ է հայտնում դեպքերի էպիկենտրոնից։ Մտնել քաղաքներ, մտնել մարդկանցներն ուղղակի մորթել բնակչությանը փողոցներում գնդակահարել, նման տեսարաններ տեսել ենք Բուչայում, բազմաթիվ նման կադրեր ունեմ, հաստեր ունեմ, որ մտել են, ասենք, մարդկանց տները, մարդիկ բարիկադներ են կառուցել սեփական տներում, ինչպես են ահաբեկիչները շրջապատում տները, փորձում են մարդկանց դուրս բերել, մտնել մարդկանց տներն ու սպանել տեղում, եւ հարավի այդ գազայ գոտու հարակի շրջաններում մարդիկ բարեբախտաբար զենք ունեն, ասենք ատրճանակներ ունեն կամ ավտոմատներ ունեն, որոնցով կարողանում են իրենք իրենց պաշտպանել։ Խուճապահար մարդիկ պատասխանելու համար նույնիսկ աղբամաններն են օգտագործել։ Առավոտից լուրեր են շրջանառվել, որ գրոհայինները գravel են քաղաքներից մեկի ոստիկանատունը, որտեղ մեծ քանակի զինամթերք կար։ Բնակիչներին զգուշացրել են տներից դուրս չգալ։ Երկաչակը մեծ համակարգն է աշխատում, մեր քաղաքում եղավ 6-30, թե 35-ը եղավ ահա զանգշնչեր, այդ շուճակները հնչեցին, մենք երեխաներին կիսա ոտապուպի, կիսա հագնված վարվեցին ռմբապաստարաններ։ Տասնամյակների հակամարտության ու չլուծված խնդիրների ֆոնին Իսրայելը պետք է ավելի զգոն լիներ ու պատրաստ այսպիսի հարվածի։ Չերնամորյանի գնահատմամբ սա իսրայելական անվտանգության ծառայությունների թերացման արդյունք է։ Սա Իսրայելի վերջին այս մի քանի տասնամյակների մեջ ամենամեծ ծախողումն է իսրայելյան հատուկ ծառայությունների, այդ հետախուզության պարապլաններով արաբեկիչներն ուղղակի վայրեջք կատարում Իսրայելի այս հարավային շրջաններում, հարավային քաղաքներում, իշտում արդեն պատրաստված մեքենաները նստում եւ սկսում են քաղաքում շրջել ու մարդկանց ուղղակի կնդակահարել։ Իսրայելը այս պահին զբաղված է իր տարածքների ազատագրման աշխատանքներով, մաքրման աշխատանքներով։ Եվ սրան հաջորդելու է շատ հուժկու հարված վստահեցնում եմ ձեզ։ Վերջին լայնամասշտաբ բախումը 2021 թվականին էր։ Մոտ 50 օր բնակիչները ռմբապաստարաններում էին։ Պաղեստինա-Իսրայելական հակամարտության ռազմական լուծումը Չերնամորյանն անընդունելի է համարում։ Կարծում է, արաբական մյուս պետությունները չեն միանա Իսրայելի դեմ ռազմական գործողություններին, եւ այն չի վերածվի տարածաշրջանային պատերազմի։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։